Ողջույն սիրելի ընկերներ, ես նախ ուզում եմ բոլորի շնորհավորել Լուսավոր Հայաստան կուսակցության հիմնադրման 10-րդ տարեդարձի առիթով, որովհետև նաև բացի համագումարը սա նաև տոնական միջոցառում է, ուղիղ 10 տարի առաջ դեկտեմբերի 12-ին մենք այստեղ այս սրահում հիմնադրել ենք Լուսավոր Հայաստան կուսակցությունը։ Ես հիշում եմ այն ժամանակ մեր ողջևորությունը, մեր նվիրումը եւ մեր վառվող աչքերը, որ մենք ուզում էինք Հայաստանի Հանրապետությունը փոխել դեպի լավը, դեպի դրականը։ Մենք խոսում էինք հիվանդ քաղաքական համակարգից, մենք պնդում էինք, որ բոլոր խնդիրները հիվանդ քաղաքական համակարգի արդյունք են։ Մենք պնդում էինք, որ քաղաքական համակարգի առողջացման արդյունքում անգամ եթե դուք առավոտյան տանից դուրս եկեք եւ տեսել եք, որ ձեր բակում ինչ-որ խնդիր կա, այդ խնդրից սկսված կլուծվի։ Երբ որ մարդկանց ասում էին, դուք եղեք քաղաքացիական ակտիվ, բայց քաղաքականությունից հեռու մնացեք, այդ տարիներն էր քաղաքացիական ակտիվիզմի։ Եվ մենք պնդում էինք, որ քաղաքացիական ակտիվիզմով չի առողջանա քաղաքական համակարգը, պետք է քաղաքական համակարգը առողջանա նոր քաղաքական մտքով, նոր քաղաքական մշակույթով, նոր քաղաքական գործիչներով։ Եվ մենք սկսեցինք մեր ճանապարհը։ Այո, երկրում տեղի են ունեցել փոփոխություններ։ Այդ փոփոխություններում Լուսավոր Հայաստան կուսակցությունը անմասն չի եղել։ Բոլորս սա լավ անգիր գիտենք։ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը դուրս է եկել 100,000-ներով փողոց, որպեսզի փոխի հիվանդ քաղաքական համակարգը, որպեսզի առողջացնի այդ համակարգը, որպեսզի վերջապես դուրս գա այդ կոռուպցիա ասած արհավիրքից, որպեսզի վերջապես դուրս գա մի իրավիճակից, որ մարդը ոչ թե միջոց է, այլ նպատակ, գտնվող քաղաքացիական հասարակության կենտրոնում։ Եվ Հայաստանի Հանրապետությունը կառուցի մի մոդելի պետություն, որը մենք միշտ կոչել ենք եվրոպական մոդելի պետություն։ Իր բարեփոխումներն իրականացնի, դատական համակարգ ունենա, ոստիկանություն ունենա, քննչական անկախ մարմիններ ունենա, գլխավոր դատախազություն ունենա, հզոր բանակ ունենա։ Եվ մենք պնդում էինք, որ հայ ժողովուրդը 80-ականների վերջում ուներ 3 նպատակ։ Սա մեր պնդումն ա եղել հիմնադրման ժամանակ։ Եվ ասում էինք, որ հայ ժողովուրդը 2 նպատակը իրականացրել է։ Առաջին նպատակը դա կամ երազանքը, 3 երազանքի պատմություններ, սա մեր կամ 3 նպատակի։ Առաջինը նա էր, որ հայ ժողովուրդը վերականգնեց իր պետականությունը։ Այսինքն առաջին երազանքը տեղի ունեցավ։ Երկրորդ երազանքը վերջապես Արցախի ժողովրդին փրկեց էթնիկ զտումից, բռնաճնշումներից, իրենց ինքնությունը պաշտպանելու ճանապարհին կանգնեց նրանց կողքին եւ հաջողեց։ Երկրորդ երազանքը։ Եվ երրորդ երազանքը, որ թե ինչպիսի պետություն պետք է մենք կառուցենք։ Եվ այդտեղ Լուսավոր Հայաստանն ասում էր, որ մենք հիմնադրում ենք կուսակցություն, որը պետք է ամեն ինչ անի, որ մենք կառուցենք առողջ քաղաքական համակարգով պետություն։ Այլապես այն 2 երազանքներին, որ հասել ենք, կկորցնենք դրանց։ Հայաստանի Հանրապետությունը չկարողացավ կառուցել, մեր ժողովուրդը, մենք բոլորս չկարողացանք կառուցել այդ առողջ համակարգը եւ երկրորդ երազանքը կորցրեցինք։ Այսօր Արցախը չկա։ Եվ Հայաստանում կան 100,000-ից ավելի փախստականներ։ Ինչ է տեղի ունենում։ Հիմա մենք մի process-ի մեջ ենք, որ վտանգված է առաջին երազանք, այսինքն հայկական ազգային պետությունը կորցնելը։ Վերջին հաշվով ազգային պետությունների կոնցեպտը, որ կոնկրետ ազգերը հիմնել են պետություններ, 19-րդ դարի ավելի հաջողված փորձեր են դրանք եղել, դրանից առաջ էլ նույնպես, բայց այսօրվա մոդելը մոտավորապես 19-րդ դարից սկսած կարող ենք ասել։ Եվ հայ ազգը ունի պետություն։ Ճիշտ է, իր մեծ ամասնությամբ չի բնակվում այդ պետության մեջ, որը մեծ ցավ է, սրա մասին ենք խոսել, բայց հայ ազգը ունի պետություն։ Այսօր ինչ են անում։ Այսօր մեր դեմ մղում են հիբրիդային պատերազմ, եւ այդ պատերազմը հետեւյալի մասին է, որ մենք սկսում ենք մեր ճշմարտություններից հրաժարվել եւ վերցնել թշնամու ճշմարտությունները։ Հայկական ճշմարտությունները
իրենց տեղը զիջում են թշնամու ճշմարտություններին։ Եվ ժամանակին ինձ մի պատմություն են պատմել, որ մի համալսարանում Ադրբեջանից մի մարդ է գալիս եւ ինչ որ դասախոսություն է կարդում եւ մեր հակամարտության վերաբերյալ ասում է մենք հասնելու ենք նրան, որ հայերը իրանք ասեն, որ մենք սխալ ենք։ Սա մենք հասնելու ենք նրան, որ հայերը իրանք սկսեն մեր նարատիվները իրանք բերանով կրկնել, պնդել մեր 20-30 տարվա քարոզածը, որը ոչ մի կերպ չենք կարողացել առաջ տանել, բայց մենք դրան հասնելու ենք, մենք դրան մոտ ենք։ Եթե չեմ սխալվում 17 թվականին է դա եղել։ Այդ մարդը այսօր հայտնի է, այդ մարդը Ադրբեջանի նախագահի օգնականն է։ Եվ ինչ եմ ուզում ասեմ, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում, մեր եթերներում, մեր շրջապատում, մեր մարդիկ սկսել են կրկնել այն թեզերը, որոնք որ դրվել են շրջանառության մեջ, հայկական ճշմարտությունների վերաբերյալ, որը հայկական ճշմարտություն ես հիմա եմ ասում, բայց դա համընդհանուր ճշմարտություն է։ Համաշխարհային գիտական միտքը հաստատել է, որ եղել է հայոց ցեղասպանություն։ Արդյոք հայոց ցեղասպանությունը հայկական ճշմարտություն է։ Ես կարծում եմ, որ ոչ։ Բայց դա մենք ենք պաշտպանել որպես ճշմարտություն։ Այսօր ինչ է կատարվում Հայաստանում, թշնամու կողմից հիբրիդային պատերազմի արդյունքում մենք մեր բերանով սկսում ենք քննարկել իրենց թեզերը։ 1.5 միլիոն մարդու անունազգանունները փնտրենք, ինչ պայմաններում են զոհովի բան, ինչի համար է դա արվում, որ կասկածի տակ դրվի։ Համաշխարհային գիտական մտքի կողմից հաստատված փաստ է։ Եվ նաև համաշխարհային տարբեր օրենսդիր մարմինների կողմից հաստատված փաստ է։ Պատմաբանների եւ վերջին հաշվով նաև այն պետության, որի տարածքում տեղի ունեցել հայոց ցեղասպանությունը, որովհետեւ հայոց ցեղասպանության մեջ մեղադրվողները նաև մահապատժի են դատապարտվել։ Հասկանում եք, մենք այսօր ինչ ենք քննարկում։ Հաջորդը Արցախյան շարժում։ Ինչի մասին է եղել Արցախյան շարժումը։ Մետրոպոլիան իր տարածքում ունեցող ինքնավարություն ունեցող մի ազգի ճնշումը, որի արդյունքում ծնվում է այդ ազգի իրավունքը պաշտպանելու։ Ես սկսում եմ ինքը իր իրավունքը պաշտպանել, որպեսզի իր ինքնությունը պաշտպանի ինքը։ Ինչ է այսօր քննարկվում, որ դա թոգ է եղել։ Թոգ։ Եվ դա էլի թշնամու բանն է։ Ես կարող եմ ժամերով խոսալ, թե ինչ ձև է մեր ուղեղները, ինչ ձևերով են մեր ուղեղների վրա ազդում։ Մեր ժողովրդի դեմ ամենօրյա ռեժիմով հիբրիդային պատերազմ է գնում։ Հենց հիմա ինչ է տեղի ունենում հայ առաքելական Սուրբ եկեղեցու հետ։ Պարոն Խաչակյանը նշեց, արքեպիսկոպոսներ են KGB-ի բանտում նստած։ Ոնց կարող է Հայաստանը գնա դեպի եվրոպական մոդելի պետություն եւ ունենա KGB-ի բանտ։ KGB-ի բանտ ունի Հայաստանը։ Եվ այս բոլոր այդ բանը եթերներում խոսացող գլուխները, ովքեր իբր արևմտամետ են կամ իբր եվրոպամետ են, նրանք ողջունում են KGB-ի բանտը։ Նրանք ողջունում են KGB-ի բանտում մարդկանց զնդանումը։ Շարունակեմ, այդ ինչա տեղի ունենում։ Տեղի ունենում հետևյալը, որ ասենք, չգիտեմ, մի խումբ մարդիկ ոչ մի իրավասություն չունենալով պնդում են, որ պետք է օրինակ Հայաստանի հայ առաքելական Սուրբ եկեղեցին իր ներսում ինչ-որ բաներ անի, բարենորոգում անի, չգիտեմ, ես շատ եմ խոսել այս թեմաներով, բայց ուզում եմ ձեզ ցույց տալ այդ օրինակները, Հայաստանի առաքելական եկեղեցին, ինչի մասին, դա հայ ժողովրդի ամենահին կազմակերպված, ինստիտուցիոնալ, ամենահզոր ցանցն է, ամբողջ աշխարհով մեկ գործող։ Մի հզորագույն կառույց։ Հերթով փլուզելով հայ ժողովրդի ինստիտուտները հասել են այդ մի ինստիտուտին։ Եթե ձեզ թվում է, որ հայկական պետություն ունենալու, Հայաստանի Հանրապետություն ունենալու համար այդ ինստիտուտների քանդումը դա կարող է որևէ կերպ պահել մեր պետությունը, ես ձեզ ուզում եմ ասել, որ չխաբվեք ժողովուրդ։ Եվ այդ ամեն ինչը միտված է եւ ներքաղաքական խնդիր լուծելու իմաստով, որտեղ ինչի եկեղեցականներն ինչ են ասել, քննադատել են, խոսք են ասել, ինչ հարցով են խոսք ասել, կա ասենց տահաս բան տարածված միտք, որ
Եկեղեցին մտավ քաղաքականություն, քաղաքականություն կարող է մտնել որևէ մեկը, եթե կուսակցություն կգրանցի, կուսակցությունով կմտնի քաղաքականություն։ Քաղաքականության միակ գործիքը, միակ խողովակը կուսակցությունն է։ Եկեղեցին չի մտել քաղաքականություն։ Ձեզ խաբում են։ Եկեղեցին խոսել է ազգային հարցերից։ Ինչու է մտահոգ եկեղեցին ազգային հարցերով, որտեղ իր ունեցած վանքերի 300-ից ավել վանքեր եւ եկեղեցիներ կորցրել է, որ դարերով իրան նեղե կորցրել է, իրավունք չունի խոսա դրա մասին, իրավունք չունի իր մշակութային ժառանգությունը պաշտպանելու, ունի, արբանյակային լուսանկարները ցույց են տալիս, որ այդ ժառանգությունը այսօր ոչնչացվում է, եկեղեցին այդ թեմով խոսում է, դժգոհ է, եւ դա վերագրվում է, որ դե քանի որ իրանք մտել են քաղաքականություն, դե իշխանությունները մտել է իրան մեջ ուզում է փոխի իրանց այնտեղ ուզում է ասի, որ բանդեղ ոնց որ անառողջ բարքեր կան։ Մեկը տեսնում եք իրանք հիմնվում են ամեն անառողջ բարքերով մեզ հայտնի մարդկանց վրա։ Ես եկեղեցու մասին։ Եվ այսօր որ գալիս էի այստեղ, ես թեզեր էի առանձնացել, որ խոսեմ, որ զրուցենք իրար հետ։ Եվ այդ թեզերը մի քիչ ես փոխեցի։ Ինչու՞։ Որտեվ մեր վարչապետը այսօր կարճ տեսաուղերձեր ունեցել էլի, եւ պատմում էր այն մասին, որ ինքը ճանապարհային քարտեզ ունի, թե ոնց պետք է հանեն կաթողիկոսին գործող, որի դեմ պայքարում են Թուրքիայից, Ադրբեջանից, որպես ինստիտուտը ներկայացնող։ Եվ այնտեղ տեղապահը ոնց պետք է նշանակվի, բան ու ուշադրություն դարձրեցի ինչի վրա, ասում եմ ես Արտադատության նախարարության պետական ռեգիստրի գրանցված կանոնադրությունն եմ կարդում, սենց բան են գրել, չեն արել, դուք պատկերացնում եք ինչա կատարվում, գրել են, չեն արել, գրանցված թուղթ տա, եւ հետեւաբար պետք է ուրեմն ինքը հեռանա, նաեւ այդ պատճառով պետք է հեռանա։ Հիմա սիրելի գործընկերներ, ԶԼՄ-ներ, ես ուզում եմ ձեզ ներկայացնեմ մեր ճանապարհային քարտեզը։ Նիկոլ Փաշինյանի հեռացման ճանապարհային քարտեզ։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանի իշխանությունը 21 թվականին ընտրվել է, որ ընտրվել է խորհրդան են անցել իր ուժը եւ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի առաջնորդած ուժը, երրորդ ուժը բարիերի տակ է անցել խորհրդան։ Իսկ ժողովուրդը երկու ուժերի միջև ձայները բաշխել է եւ շուրջ 20% ձայն փոշիացել է։ Բայց որ ընտրվել է, ունեցել է կառավարության ծրագիր։ Կառավարության ծրագիրը խորհրդանում հաստատվել է։ Այն սահմանադրական մակարդակի նշանակություն ունեցող փաստաթուղթ է։ Այդ կառավարության ծրագրում ինչ գրել է, չի արել։ Շեղվել է բոլոր կետերից։ Խախտել է Հայաստանի Հանրապետության օրենսդիր մարմնի կողմից հաստատած իր ծրագիրը։ Հետեւաբար ինչ պետք է տեղի ունենա։ Պետք է ինքը հեռանա։ Պետք է ինքը մի այլ ձևի հեռանա։ Ինքը չի հասկացել ինչ տեսանյութան նկարահանել առավոտյան եկեղեցու կանոնադրության մասին։ Եկեղեցու կամ ցանկացած կրոնական կազմակերպության կանոնադրությունը այդ կազմակերպության ներսում իրանց հարաբերությունների մասին է։ Ընտրությունների միջոցով մանդատ ստացած քաղաքական գործչի տվյալ պարագայում իշխանության ղեկավարի գլխավոր փաստաթուղթը այն ծրագիրն է, որով նա ընտրվել է։ Բայց մեր սահմանությունն ինչ է ասում։ Այդ փաստաթուղթը հաստատում է ազգային ժողովը, դրա վերաբերյալ հետո զեկույցներ են ներկայացնում, հաշվետվություն են տալի օրենսդիր մարմնին։ Եվ ինչ գրել է չի արել։ Չի արել ժողովուրդ։ Եվ ես սա մասին ասեմ հրաժարական տալու օրը։ Չի արել։ Ինչ գրել է թարս է արել ավելի վատ։ Հակառակն է արել ավելի վատ։ Հետեւաբար ինչ է նշանակում, ինչ պետք է ինքը անի։ Պետք է հեռանա։ Ըստ իր տրամաբանության եւ բնականաբար ըստ մեր տրամաբանության արդեն երկար ժամանակ։ Հիմա ո՞րն է այդ ճանապարհային քարտեզը, որ հեռանա։ Ասեմ, ուրեմն սպասվում են ընտրություններ։ Ես նախ ուզում եմ ձեզ կոչ անել, որ մենք բաց քվեարկությամբ հիմա հանեմ իմ մանդատը, մենք բաց քվեարկությամբ քվեարկենք, որ առաջարկում եմ հարց եմ դնում քվեարկության, առաջարկում եմ լիազորել կուսակցության ղեկավարությանը սկսել ընտրությունների նախապատրաստական աշխատանքներ եւ սկսել բանակցություններ
ավելի խոշորացված, ավելի ուժեղ բևեռներով հանդես գալու վերաբերյալ, սրա մասին երկար ժամանակ խոսում ենք, ընտրություններին մասնակցելու։ Եթե դուք լիազորեք հիմա, մենք այս համագումարից հետո սկսելու ենք այդ աշխատանքները։ Առաջարկիս ով է կողմ, խնդրում եմ քվեարկել։ Պահեք, կարող ենք արձանագրել, որ մեծամասնությունը կողմ է քվեարկել։ Եվ ես հիմա ներկայացնեմ ճանապարհային քարտեզը, թե ոնց պետք է հեռացվի։ Շնորհակալություն, որ մեզ լիազորեցիք, այսինքն այս պահից սկսած մենք կարող ենք հայտարարել, որ Լուսավոր Հայաստան կուսակցությունը մասնակցելու է սպասվող ազգային ժողովի ընտրություններին։ Շնորհակալ եմ։ Ինչպես է մասնակցելու։ Մենք երկար ժամանակ է բացատրում ենք, պարզաբանում ենք, օրինակներ ենք բերում, որ գործող իշխանությունը ինչքան էլ իրան վստահ պահի, եւ պահում է վստահ, այտենց վստահություն կար, մենք ենք ավելի շատ ձայն ենք տանելու, եւ այդ վստահությունն ինչի համար է, որ ամեն մի քննիչ, ամեն մի դատավոր, ամեն մի պաշտոնյա իր որոշումը կայացնելիս իր մտքում մտածի, որ իրանք վերընտրվելու են եւ վախենա, այս մեկ։ Այն որոշումները, որ այսօր կայացվում են։ Որտեվ arczepiskopos կալանավորելը կամ 2 տարի դատելը տենց հեշտ գործ չի ժողովուրդ։ Միքայել Սրբազանը մի մարդ է, ով դատավճիռ ունի։ Շուրջ 7.5 տարի անցել է ժողովրդական փողոցներում ասում եմ, չէ, 100,000-ավոր մարդիկ էին։ Շարժումից, որ իրենց թալանողները դատվեն, իրենց նկատմամբ հանցագործություն անողները դատվեն։ 7.5 տարի անց ով է դատվել Միքայել Սրբազանը ոչ մի բան քրեորեն արգելված որևէ բան չանելու համար։ Ով է կալանքի տակ Սամվել Կարապետյանը, էլի Սրբազաններ, ոչ մի քրեական օրենսգրքով արգելված արարք չեն արել այդ մարդիկ։ Ապօրինի գտնում են բանտարկված։ Այսինքն թալանչիները են գողավազակները, ում անունները տալով, գորգորալով եկան իշխանության, այդ մարդիկ կյանքը վայելում են, բացարձակապես ուրիշ մարդիկ անմեղ գտնում են բանտերում։ Հետ գալով վստահությանը։ Ինչու են իրանք իրանց վստահ պահում, որ մարդիկ վախենան, որ մարդիկ մտածեն, որ անհնար է իշխանությունը փոխել, հետեւաբար իմաստ չունի գնանք ընտրության։ Այսինքն առաջին ուղերձը հետեւյալն է, որ բոլոր տեղամասերում, որտեղ 50 գումարած 1 մասնակցություն ա լինում, իշխանությունը պարտվում է այդ ընտրությունը։ Իմացեք ժողովուրդ, որ տեղամաս 50%-ից ավել մասնակից մտավ, կապ չունի ում ընտրել։ Իշխանությունը պարտվում է։ Հաջորդ մեխանիզմ, այսինքն պետք է ամեն ինչ անենք համաժողովրդական մասնակցություն լինի ընտրություններին։ Հաջորդ մեխանիզմը։ Ընդդիմադիր ուժերը պետք է մի կողմ դնեն այն 21 թվականի իրենց այն մոտեցումները, որոնք կային։ Մենք 21 թվականին փորձել ենք խոշորացման քայլեր անել, մի 3-4 ուժի հանդիպեցինք, յուրաքանչյուրը 20-25% ձայն ուներ։ Գտնում էր, որ իմաստ չունի, որ խոշորանա։ Մենք գիտեինք, որ իմաստ ունի, բայց իրանք ասում են մենք մի 20% ձայն ունենք, իմաստ չունի։ Եվ վերջում շուրջ 20% ձայն փոշիացավ։ Խորհրդարան անցել 2 ուժ, երրորդ ուժը կրկնում են բարիերի տակ է մնացել։ Որպեսզի նույն սխալը չկրկնվի, սիրելի հայրենակիցներ, հարգարժան գործընկերներ, մենք գտնում ենք, որ իշխանությունը իր ամբողջ արած ասֆալտներով, դպրոցաշինությամբ, մանկապարտեզաշինությամբ, խաղաղության վերաբերյալ միֆական խոսակցություններից, միջանցք տալով, որի դիմաց 5 տարվա նորաթոր են ուզում ստանան, այս բոլոր բաների դիմաց մաքսիմում ունի 40% ձայն, այդ էլ այն դեպքում, եթե մասնակցությունը ցածր է, եթե շատ ցածր է, այդ 40%-ը աճում է, եթե շատ բարձր է, այդ 40%-ը նվազում է, հասկանում եք ինչ եմ ասում, մասնակցությունն եմ դեռ ասում։ Հետեւաբար հակառակ կողմում, ովքեր չեն ուզում, որ այս իշխանությունը մնա, որը խախտել է իր ծրագիրը խախտել է, հասկանում եք, իր ծրագիրը, որը խորհրդարան աստել է, խախտել է։ Այդ իշխանությունը փոխելու համար շուրջ 60% հակառակ քվեարկող մարդ կա։ Բա ո՞նց ալնի, որ իրանք տենց վստահ են, որ ուզում են մնան, ո՞նց պիտի մնան։ 60% իրանց դեմ է, եւ ավել, եթե մասնակցության թիվը աճում է, էլի եմ ասում։ Հետեւաբար ընդդիմադիր դաշտում պետք է ձևավորվեն խոշոր բևեռներ։ Խոշոր բևեռներ։ Եվ ընդդիմադիր դաշտը պետք է հանդես գա խոշոր բևեռներով։ Որքան խոշոր, այնքան լավ։ Որքան խոշոր,
այնքան վախենալու, որ չկարողանան չգրանցել։ Դե հիմա նաև քննարկում են չգրանցել տարբեր ուժերի։ Սա է բանաձևը, սա է մեր ճանապարհային քարտեզը, այդ խոշոր ուժերի մասնակցությամբ իշխանությունը ընտրությունների օրը պարտվում է։ Որ պարտվում է, խոշոր ուժերը հավաքվում են եւ ձևավորում են մի կառավարություն, որը ներկայացված կլինի այդ խոշոր ուժերից բաղկացած տարբեր առողջ միտք, հոգի, կամք, հայկական ինքնությունը պաշտպանող, բայց պրոֆեսիոնալ մասնագետների ձևավորված կառավարություն։ Եվ Հայաստանի Հանրապետության կործանման, արևմտյան ադրբեջանացման այդ արշավը այդ օրը կանգ առնում։ Սա շատ ախր կարող մեկն ասի, բայց այդ ես մտածում եմ այդ բարդ բան պետք է ասի։ Չէ, ահա որ իմացեք, ամենաբարդ հարցերի պատասխանները ամենապարզն են։ Ահա որ պարզ է։ Շատ հեշտ է դա անել։ Շատ պարզ։ Մնում է խելք, իմաստնություն, պարոն Խաչատրյանը խոսեց էգոյի մասին, այդ էգոն մի կողմ դնելու եւ այդ իմաստով մենք միշտ էլ ասել ենք։ Մենք ժամանակին որ դաշինք ենք ձևավորում, հիշում եք ելք դաշինքի ձևավորման ժամանակ, մենք ասում ենք, մենք պատրաստ ենք լինել եւ առաջինը եւ վերջինը։ Այնպես ստացվեց, որ քվեարկությամբ ցուցակում առաջինը եղանք, բայց պատրաստ ենք լինել ցուցակի վերջերում էլ։ Հանուն ավելի բարձր, ավելի մեծ գաղափարների։ Հետեւաբար բոլորը պետք է իրենց ունեցած այդ էգոն դնեն մի կողմ, 2026 թվականին կանգնեցնեն այս շղթան։ Եթե 26 թվականին այդ շղթան չի կանգնում, ի՞նչ է լինում։ Մարդը պետք է այդ հարցը տա, այդ հարցին պատասխանի։ Դիտենք չի գնում ընտրության, անտարբեր է, չի ուզում ոչ մի բան անի, կամ չի հավատում իր ուժերին։ 5 տարին մեկ կառավարման իրավունք հաստանում, չի ուզում այդ իրավունքը օգտագործի, չգիտեմ ինչի, կամ գիտեմ ինչի, ասեցի արդեն։ Ինչա տեղի ունենալու։ Հայաստանի Հանրապետության ռազմավարական ճանապարհները կորցնելու ենք։ Դրա մասին խոսում ենք շատ։ Հայաստանի Հանրապետության ազգային ինստիտուտների քանդումն ու վերացումը շարունակվելու է։ Հայաստանի Հանրապետությունը դարձնելու են թշնամի երկրներից եւ նրանց կամքից բխող, նրանց կամքով շարժվող մի հատ սուբյեկտի։ Մեր զինանշանն են փոխելու, որտեղ Արադ լեռը պետք է հանեն այդ զինանշանի վրայից։ Մեզ տանել են սահմանադրական հանրաքվեի, որտեղ մեզ ասելու են Արեգեն ինչ որ ասում է Ալիևը, այդ որ ասում եմ որ ժամանակին Տազյոտվին ասում են մենք կասենք դուք ինչ կանեք, այդ ժամանակ դուք կտեսնեք։ Այդ քայլերն են։ Եթե ուզում ենք մենք դա կանգնացնենք, միակ ճանապարհը դա խաղաղ, հանգիստ, մեկ քվեարկությունը տևում է մոտավորապես 30 վայրկյան։ 30 վայրկյան։ Դրանից ոչ մի բան չեն ուզելու, ժողովրդից ոչ մի բան չեն ուզելու քաղաքական ուժերը։ Գնալ ընտրական տեղամաս 30 վայրկյանում կատարել 5 տարին մեկ երկրի կառավարմանը քո մասնակցելու գործը, քո իրավունքը իրացնել։ Սրա մասին է այս ամբողջ խոսակցությունը։ Դե չէ հիմա կարամ նորից պատմեմ, թե ինչ է կատարվում, որ թալանի դեմ պայքարողներն իրանք են դառնում թալանչի, կոռումպացված, ամեն օր մամուլում սկանդալներ, ամեն օր նյութեր, բանտերում մարդիկ մահանում են, տասնյակ արդեն 23-րդ մահը արձանագրվել։ Անդադար, ոչ մի ոլորտ չկա, որ այդ ոլորտում դուք մտածում եք ինչ որ բան է, լավ է։ Ասֆալտեն արել, վստահեցնում եմ ձեզ 3 անգամ ավել կարելի է ասֆալտ անել։ Այդքան փող կա։ Բայց այդ փողն ինչ է արվում, անարդյունավետ ծախսվում է, տարբեր ռիսկային process-ներով անցնում։ Չեմ ուզում այս թեմաներով խոսել, որովհետև սրա մասին անդադար տարբեր հարցազրույցներում խոսում ենք։ Եվ այս ճանապարհային քարտեզը ներկայացնելով, նաև ձեր կողմից լիազորվելով, ուզում եմ եւս մեկ անգամ շնորհավորել բոլորիս մեր 10-րդ տարեդարձի առիթով եւ պնդել, որ ելի ես տեսնում եմ վառվող աչքեր դալիճում, ելի ես տեսնում եմ այդ էներգիան, ես զգում եմ այդ էներգիան, այդ энտուզիազմը, որ մարդիկ ուզում են փոփոխություններ։ Եվ ես վստահեցնում եմ, այդ փոփոխությունները գալու են։ Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։